Ուրեմն պարոն փոխքաղաքապետ, հարցս հետևյալն է. 2 տարի առաջ, հոկտեմբերի 13-ին, երբ տեղի ունեցավ ավականու առաջին նիստը, քաղաքապետ Մարությանը լրատվամիջոցների հետ ասուլիսի ժամանակ, նաև դրան հաջորդող պարբերաբար այն ժամանակ ակտիվ լրատվամիջոցների հետ շփվում էր, ներկայիս իրավիճակում չէ, դեռ, խոստացավ, որ տրանսպորտի խնդիրը Երևան քաղաքում կլուծվի 2 տարվա ընթացքում։ Ես շատ լավ հիշում եմ այդ ամենը, եւ նաև լրատվամիջոցներն էլ նույնիսկ նշեցին, որ մարդը 2 տարի է ասել, եկեք սպասենք, համբերենք այդ 2 տարվա ընթացքում Երևանի տրանսպորտային ցանցը միանշանակ, ինչպես ասվում էր, 100%-ով, ինչպես ասվում էր, պետք է ողջությամբ կարգի բերվի եւ մենք պետք է ունենանք նոր տրանսպորտ։ Այս հարցի վերաբերյալ բազում խնդիրներ կան, թե մեծ ավտոբուսների հետ կապված, թե այս փոքր նոր տենդերների հետ կապված, որը կրկին հակասում է ինչ-ինչ կետերին, նախատեսված կարգին չի համապատասխանում, սրանք գազելներ են, մենք ըստ կարգի պետք է ավելի մեծ տրամադրող տրանսպորտ ունենանք։ Ես չեմ ուզում մանրանամ այս բոլոր դետալների մեջ, ես ուղղակի ուզում եմ հասկանալ այս 2 տարվա ընթացքում տրանսպորտ ունենալու համար արդեն իսկ 2 տարին լրանում է հիմա, հոկտեմբերի 13-ին 2 տարին լրանում է։ Ուր ենք հասել եւ մենք մինչեւ հոկտեմբերի 13-ը Երևանի ցանցը փոխած արդեն կլինենք, թե ոչ տրանսպորտային, շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ ձեր երկրորդ հարցը ռետորական էր, իհարկե հոկտեմբերի 13-ը չենք ունենա փոխած։ Դե 2 տարվա կտրվածքը ես ժամկետայինով ուղղակի նշում եմ։ Եթե դուք եք այն ժամանակ ռետորաբանություն արել, լավ չի։ Որ ասում եք մինչև հոկտեմբերի 13-ը փոխված կունենանք, թե չէ, այդ հարցին եմ ասում։ Դեկտեմբերի 13-ը կունենանք, շնորհակալություն, խնդրում եմ հարցս պատասխանեք։ Չէ, դեկտեմբեր ճիշտ լսեցի, թե հոկտեմբեր։ Սկզբից հոկտեմբեր, դուք ասում եք, որ բնականը չենք ունենա հոկտեմբեր 13, ասում եմ, իսկ մինչև դեկտեմբերի 13-ը կունենա։ Չէ, մինչև դեկտեմբերի 13-ը նույնպես չենք ունենա։ Ինչ վերաբերում է տրանսպորտի հետ կապված, հավատացեք, դա մեր առաջնային խնդիրներից մեկն է այս պայդրությամբ եւ ընթացքում բավական մեծ աշխատանք է կատարվել։ Իհարկե ես հասկանում եմ, որ քաղաքացիներին չի հետաքրում այն աշխատանքը, ինչ է սենյակներում է տեղ ունեցել, իրենց հետաքրում է, որպեսզի նրանք ունենան դուրսը երթևեկող տարբեր տրամաչափի ավտոբուսներ, ժամանակին կանգառներում ժամանակին ավտոբուսները մոտիկանան համապատասխան կանգառներին, բայց այդ ամբողջ աշխատանքը իրականացնելու համար բավական մեծ ու ծավալուն աշխատանք պետք է իրականացվի։ Ես հիմա չեմ ուզում այդ ամբողջ խնդիրները բարթեմ եւ փորձեմ ներկայացնեմ, ասեմ, գիտեք ինչ դժվար է, որ մենք մինչեւ հիմա չենք իրականացրել, այնուամենայնիվ ես վստահաբար ձեզ ասում եմ, որ բավականի այդ աշխատանքների արդյունքում արդեն կան այն լուծումները, որը մեզ հնարավորություն կտան, որպեսզի մենք 2021 թվականին էական փոփոխություններ ունենանք, եթե այլ շրջակա տարբեր խոչընդոտներ չլինի, որպեսզի այդպեսին կարող եմ ասել նույն COVID-19-ը, երբ որ մենք 2018 թվականին խոսում ենք, ոչ մեկ չէր ենթադրում, որ 2020 թվականին ունենալու ենք COVID-19-ը։ Մրցույթը որպես այդպիսին 12 մետրանոց ավտոբուսների հայտարարվել էր, որը որ կարող են կայքերով մեր բոլոր գործընկերները եւ հանրությունը դիտել, այսինքն այդ աշխատանքը իրականացվել է։ Այնուհանդերձ մասնակիցներ են եղել 2 կազմակերպություն, որոնք որ մի կազմակերպություն տեխնիկական բնութագրով չի համապատասխանել, իսկ մյուս կազմակերպության մոտ բացակայել են բավականին լուրջ փաստաթղթեր եւ մրցույթը չեղարկվել է։ Մեր կողմից հարցում է ուղարկվել բոլոր այն արտադրողներին եւ հետաքրքրված կազմակերպություններին, ովքեր որ մրցույթի ընթացքում տարբեր հետաքրքրվածություններ ունեին եւ հասկանալ թե ինչի մասնակցությունը չի եղել եւ մասնակցությունը տարբեր պատճառներով է եղել, քանի որ տարբեր կազմակերպություններ ունեին պայմանագրային պարտավորություններ եւ իրենց արտադրությունները 1 տարից ավելի պլանավորում են իրականացնում եւ այս COVID-19-ի շրջանակներում
շատ կազմակերպություններ պարզապես ամիսներով չեն աշխատել եւ հիմա ստիպված են կատարեն իրենց արդեն պայմանագրով կնքած պարտավորությունները։ Եվ կարծում եմ դա ակնհայտ է, որ քաղաքային իշխանությունը ջանք չի խնայում, որպեսզի ունենանք այդ ավտոբուսները եւ ի վերջո լուծենք այդ տրանսպորտային այսպես կոչված թնջուկը։ Մեր քաղաքացիները երթևեկ են, ավելի բարեկեցիկ չէ, բարեկեցիկ։ Ես հասկանում եմ, որ հիմա շատ վատ վիճակում է տրանսպորտը, այնուամենայնիվ մենք աշխատանքներ իրականացնում ենք, որպեսզի 2021 թվականին ունենանք 2020 թվականից էապես ավելի բարվոք տրանսպորտային համակարգ։ Եվ ինչ վերաբերում է այն հաշվետվությանը WYG-ի, որ շեղվել ենք, ես կասեմ, որ մեր տեսլականը այդ հաշվետվության շրջանակներում է եւ մենք շարժվում ենք այդ հաշվետվության ներքո, որպեսզի ունենանք բարեկեցիկ տրանսպորտային համակարգ Երևան քաղաքում, քանի որ այդ տրանսպորտային համակարգը Երևան համայնքում բազում խնդիրներ է լուծելու։ Միևնույն ժամանակ կցանկանայի նշել, որ միայն տրանսպորտի ֆիզիկապես ներկայությունը չի կարևոր Երևան համայնքում, նաև դրա կառավարումն է շատ կարևոր։ Ես կարող եմ ասել ցավոք, որ մենք վերջի 10-15 տարիների ընթացքում երթևեկության կազմակերպումը, երբ որ Երևանում իրականացվել է, շատ դեպքերում, այսպես շակերտավոր ասած, փորձնական տարբերակ են իրականացրել եւ որոշ լուսավորներ կամ գծանշումներ փոփոխություն են ներկարկել եւ փորձել են հասկանալ արդյոք այդպիսի երթևեկությունը լավ է թե վատ է։ Այնինչ աշխարհը շարժվել է առաջ, կան տարբեր ծրագրեր, որոնց միջոցով հնարավորություն են տալի մոդելավորել այդ տրանսպորտային համակարգը եւ ճիշտ որոշում կայացնել, բայց մենք այս պայդրությամբ այդ ծրագրային ապահովումը, այդ կարողությունները քաղաքապետարանը չի ունեցել, այնուամենայնիվ մոտակա ժամանակը մենք մրցույթ ենք հայտարարում, որպեսզի ձեռք բերենք այդ ծրագիրը, որպեսզի կարողանանք այդ մնացած խնդիրները նույնպես լուծել։ Քանի որ նորից եմ կրկնում, մեր հանրության համար, որպեսզի ավելի լավ պարզ լինի, միայն տրանսպորտային, եթե մենք ունենանք տրանսպորտային միջոցներ եւ չունենանք այդ երթևեկության կազմակերպումը, ապա այն լավագույն արդյունքին չենք կարող հասնել։ Խնդիրները բազում են, բայց այնուամենայնիվ ես վստահեցնում եմ ձեզ, որ 2021 թվականին, 20 թվականի հետ համեմատած, եթե այլ արտարոց դեպքեր չունենա, մեր տրանսպորտային համակարգում մենք էական բարեփոխումներ կունենանք։ Պարոն Սարգսյան, Այո։ Շատ լավ բացատրում եք, այս բացատրությունները ես բազում անգամ լսել եմ, շնորհակալություն բացատրության համար։ Ինչ կարող եք հստակ, որպես Երևանի քաղաքացի եմ այս դեպքում հարցնում, ոչ թե որպես ավականու անդամ։ Երևանում տրանսպորտային ցանցը, նոր տրանսպորտային ցանցը երբ է ներդրվելու, այսինքն այն ժամկետը, երբ քաղաքացին մեր արդեն կօգտվի նոր ցանցից։ Դուք ասում եք 2021 թվական հիմա 2021 թվականին էական փոփոխություն կունենա։ Կովիդը բնականաբար մոտիվացնելով, որ դա պատճառ է եղել, որ այս խնդիրները չի կարգավորվել, կովիդի ժամկետը հանած 2021 թվականին երբ է պատրաստ լինելու տրանսպորտային ցանցը նոր Երևանին։ Նոր ամբողջական 820 ավտոբուսները, որոնք որ անհրաժեշտ է նոր երթուղային ցանցը սպասարկելու համար, 2021 թվականի ընթացքում հնարավոր չի ամբողջությամբ այդ 220 տրանսպորտային միջոցների ձեռքբերում իրականացնել եւ այդ համակարգը ներդրում անել։ Այս պայմանությամբ ես նորից կրկնում եմ, որ կարծում եմ անգործության մեջ չեք կարող մեզ մեղադրել, քանի որ դրա ապացույցները կան, որ քաղաքային իշխանությունը ասում եմ, երբ կլինի, դուք էլի բացատրում եք։ Դե երբ կլինի, երբ եք դուք չունեք տեսլական ճանապարհային քարտեզ չունենք մենք։ Երբ կլինի այդ տրանսպորտը։ Տիկին Արաքելյան, ճանապարհային քարտեզ ունենք եւ ճանապարհային քարտեզով պետք է մինչեւ տարվա վերջ ունենանք 12 մետրանոց ավտոբուսներ։ Լավ, կովիդը խնդիր եղավ եւ չեղավ այդ ավտոբուսները։ Հիմա նոր մրցույթ պետք է հայտարարենք եւ մրցույթի արդյունքները եթե կայանան դեկտեմբերին կունենանք հաղթողը, կունենանք թե երբեն այդ ավտոբուսները մատակարարելու բերելու։ 820 ավտոբուսի ներդրում եւ երթևեկության կազմակերպում ամենալավագույն սցենարով մրցութային փաթեթներ, այլ միջոցառումներ թե չնի նվազագույնի 2 տարի ժամանակ։ Մենք համենայն դեպս դեռ ժամկետների մեջ հստակություն չունենք։ Այս պայդրությամբ այո ժամկետների մեջ դեռ հստակություն։ Մենք հստակություն չունենք։ Այո, այս պայդրությամբ չունենք։ Երկրորդ հարցս վերաբերում է
գիշերային հրավառություններին։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, թերևս բոլորը հիշում են, նախորդ տարի մենք քվեարկեցինք կող եւ այդ գործառույթները կարծում եմ արդեն ուժի մեջ են այդ ամենը, որ ժամը 11-ից հետո քաղաքում պետք է աղմուկ չլինի։ Ինչպես է վերահսկվում այս հարցը առհասարակ, ովքեր են պատասխանատուները եւ Երևանի բոլոր վարչական շրջաններում կա այս խնդիրը։ Ես չեմ ուզում նշել մեկ վարչական շրջանի ղեկավարի կամ մյուսին, ասենք որ վարչական շրջանում, որ ապրում եմ, այդտեղ է կա, այն մյուս տեղն էլ կա, այն մյուս տեղն էլ կա։ Ինչ ենք անում մենք այս ուղղությամբ։ Այս խայտառակության դեմը ոնց կարելի է առնել ընդհանրապես։ Շնորհակալություն։ Ալություն, պարոն Սաֆարյան, դալիճումա, պարոն Սաֆարյանը։ Խնդրեմ պատասխանեք, պարոն Սաֆարյան։ Շնորհակալություն հարցի համար։ Տիկին Առաքելյան կարգավորումը հավաքանու կողմից ընդունվեց իրականում որոշում 23:00-ից հետո արգելվեց աղմկել, լռությունը խախտել առևտրի եւ ծառայությունների օբյեկտների կողմից, սակայն շատ հաճախ իրավախախտումը ձեռնարկել են տալիս մասնավոր անձինք, ֆիզիկական անձինք, այլ ոչ թե օբյեկտների, առևտրային կամ ծառայություններ մատուցող օբյեկտները։ Դա գտնվում է ֆիզիկական անձանց, մասնավոր անձանց դեպքում գտնվում է ոստիկանության տիրույթում, ոստիկանությունը շատ հաճախ հայտնաբերում է այդ իրավախախտներին, մենք ԶԼՄ-ներից էլ ենք տեղեկացել, վերջում մի քանիսին հայտնաբերել են, ենթարկել վարչական պատասխանատվության, իսկ օբյեկտների դեպքում, երբ ստանում ենք բնակիչներից ահազանգերը թեժ գծերով, դիմում ենք նաև այդ առողջապահական տեսչական մարմին, որպեսզի ֆիքսենք 23:00-ից հետո լռության խախտման դեպքերը եւ ֆիքսելուց հետո, հաղորդումը ստանալուց ֆիքսելուց հետո հարուցում ենք վարչական վարույթներ։ Ենթարկում ենք վարչական պատասխան։ Մենք ունենք վիճակագրություն, թե մեր որոշումը ընդունելուց հետո որքան վարչական վարույթ է իրականացվել այդ մասով Երևան քաղաքում ընդհանրապես։ Մենք ունենք վերջին շրջանում տես վիճակագրություն հստակ դեռևս ձևավորված չունենք, քանի որ նախագիծը նոր էր, իսկ COVID-ի պայմաններում շատ օբյեկտներ դեռևս չէին աշխատում։ Հիմա այս վերջին շրջանում մի քանի ահազանգ ստացել ենք, դիմել ենք եւ սպասում ենք արդյունքների։ Երևի մի 2 ամսից արդեն կունենանք որոշակի վիճակագրություն։ Շատ լավ, եթե քաղաքացին ահազանգ ունի այս դեպքում եւ դա ֆիզիկական անձի կողմից է իրականացվում այդ հրավառությունը կամ բարձր երաժշտությունը, որն է իր անելիքը, որտեղ ես այս մասով շատ հարցեր եմ ստացել եւ ես ուզում եմ հստակ մենք մեր քաղաքացուն նաեւ իրազեկենք այս մասով։ Ինչ է անում քաղաքացին այս դեպքում։ Հասկանալ է, եթե իրավախախտումը թույլ է տալիս մասնավոր ֆիզիկական անձ, այսինքն ինչ որ մեկը իր մեքենայով եկել եւ բարձր երաժշտություն է միացրել շենքի բակում, դա ոստիկանության տիրույթում է։ Նման պարագայում ահազանգում են 102 եւ ոստիկանությունը իր անելիքը արդեն կանգնում։ Իսկ եթե օբյեկտ է, արդեն Երևանի քաղաքապետարանի թեժ գծով կարող են հաղորդում տալ եւ մենք զբաղվում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։